Շատ դժվար է խոսել մի մարդու մասին, որ տարիներ շարունակ համ հետ աշխատել ես, ապրել ես։ Ափսոս, հազար ափսոս, որովհետև նման մարդիկ շատ քիչ են, քչանում են, մեր կողքից հեռանում են։ Մենք միասին հեռուստատեսությամբ իրար հետ նկարվել ենք, աշխատել ենք միասին։ Այնպես որ դժվար է ինձ համար խոսել մի մարդու մասին, որ եւ պայծառ ինքը, կենսախինդ, ժպիտը դեմքին, գեղեցիկ ու ափսոս, ասում են, Աստված լավերին ա տանում, երևի ճիշտ են ասում, չգիտեմ։ Վերջերս զանգահարեցի, աղջիկը նշանվել էր, ասի շնորհավորեմ, ասի Զար ջան, չեմ ուզում դու շատ խոսես, շնորհավորում եմ, արդեն չէր կարողանում խոսել կարգին։ Մի երկու բառ ասեց, ուզում եմ թոռանս տեսնեմ։ Ափսոս, հազար ափսոս, որ չտեսավ թոռնիկին։ Ինչ ասեմ, երկնային արքայություն, ինչպես ասում են, Աստված գրկաբաց է երևի ընդունում այդպիսի լավ մարդկանց։ Չեմ կարող երկար խոսել։ Շնորհակալություն։